Պարոն Փաշինյան, շատ կարևոր է խոսել էներգետիկ անվտանգությանն ուղղված Հայաստանի քաղաքականության մասին։ Ինչպես եք տեսնում հնարավորությունները արագ անկախանալու։ Եկեք էլ արձանագրենք, որ էներգետիկ ոլորտում բացարձակ անկախություն չկա, էլի խոսքը դիվերսիֆիկացիայի մասին է։ Ինչպես ենք տեսնում, նախ հիմա շատ մեծ տեմպերով Հայաստանում զարգանում է արևային էներգետիկան, որը էլի մենք լիարժեք յուրացնելու խնդիր ունենք, դրան շարունակական մենք խնդիր ունենք այդ լիցքավորիչ կուտակիչների, կուտակի ակումուլատորների տեխնոլոգիան յուրացնելու, որը էլի նոր և թանկ տեխնոլոգիա է, բայց աշխարհում դա տարածվում է։ Հաջորդը, մենք շատ մեծ ուշադրություն պետք է դարձնենք կանաչ ջրածնի հնարավորություններին, և մյուս կողմից մենք նաև գազ ներկրում ենք Ռուսաստանի Դաշնությունից, գազ ներկրում ենք Իրանի Իսլամական Հանրապետությունից։ Հաջորդ շատ կարևոր է նոր ատոմականի կառուցման նախագիծը, ընդ որում մենք այստեղ ըստ էության կայացրել ենք ռազմավարական որոշում, որ մենք պետք է ունենանք մոդուլյար ատոմակայան, այսինքն փոքր տիպի մոդուլյար ատոմակայան։ Ինչու՞։ Ամենակարևոր պատճառներից մեկը, որ մենք ուզում ենք այդպես, որոշել ենք այդպես վարվել, մի այն ժամանակ, երբ մասնագետները մեզ բացատրեցին, որ մոդուլյար ատոմակայանի վթարը, հնարավոր վթարը համարվում է տեղային նշանակության միջադեպ, այսինքն ինչ է դա նշանակում, որ մոդուլային տեխնոլոգիայով կառուցված ատոմակայանի ներսում, եթե աստված չանի, վթարը տեղի ունենում, 500 մետր ենկոմ գտնվող բնակավայրի բնակության չեն տարհանում։ Այսինքն այդ վթարը տեղային նշանակության վթարը, որը միջավայրին չի սպառնում։ Եվ սա մեզ համար ակնհայտ դարձրեց, որ մենք պետք է գնանք այս ճանապարհով։ Հիմա ինչ է տեղի ունենում։ Մոդուլային ատոմակայանների տեխնոլոգիան կիրառման փուլին են հասել մի քանի երկրներ, Միացյալ Նահանգները ոնց որ թե ամենա շատ առաջընթաց գրանցած երկիրն են, բայց այդ տեխնոլոգիայով զբաղվում են նաև Ֆրանսիան, այդ տեխնոլոգիայով հիմա զբաղվում են նաև Ռուսաստանի Դաշնությունը, Կորեան է զբաղվում հարավային, և մենք աշխատում ենք գործընկերների հետ, և ըստ էության այստեղ խնդիր կա նաև, մի պրոբլեմ կա, որ այս պահին դեռևս աշխարհում գործող մոդուլյար ատոմակայան չկա, կան կառուցվողներ, որոնք տարբեր ընթացքի մեջ են, բայց դեռևս գործող չկա, բայց մեր համոզմունքը այն է, որ դա անխուսափելի բան է։ Դա լինելու է միանշանակ, որովհետև այդ տեխնոլոգիան արդեն, ես Բրյուսելում նախորդ տարի ոնց որ թե մասնակցեցի միջուկային էներգետիկայի գագաթաժողովին, և այնտեղ արձանագրում ըստ էության այդ գագաթաժողովից հետո իմ մոտ որևէ կասկած չմնաց, որ այդ տեխնոլոգիան բավարար չափով հասունացած է, և ընդամենը ժամանակի հարցը նրա ներդրում։